Բարև ձեզ, Էկոնոմիքսի Անդրանիկ թողարկումն է։ Այսօր խոսելու ենք շինարարության և կառուցապատման ոլորտի մասին, առկա խնդիրների, միտումների մասին։ Վերջին շրջանում մեր հանրության լայն շրջանակներին հետաքրքրում է այս ոլորտը, քանի որ շատեր են ցանկանում բնակարաններ ձեռք բերել, վաճառել և այլն։ Հետևաբար այսօր այս թեման կարծում շատ արդիական է և մենք պետք է այսօր փորձենք քննարկենք ոլորտում առկա խնդիրները և նաև որոշակի առաջարկություններ ներկայացնենք մեր հանրությանը։ Անհրաժեշտ է նաև այս ոլորտի հետ կապված պետական քաղաքականության նոր մոտեցումներ որդեգրել և այս քննարկման շրջանում նաև դրանց մասով որոշակի առաջարկություններ կփորձենք ներկայացնել։ Այսօրվա մեր հանդիպման հյուրն է պարոն Սակապետոյանը, կառուցապատողների հայկական ասոցիացիայի անդամ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Սակապետոյան, ձեր ասոցիացիայի կայքերում բավականին հետաքրքիր կարգախոս էր. շինարարությունը մեր տնտեսության լոկոմոտիվն է։ Վերջին տարիների ընթացքում այս ոլորտում ունենք բավականին լուրջ աճ, միայն անցած տարի այդ աճը կազմեց 15.7% և շինարարության ոլորտը մեր ընդհանուր համախառը ներքին արդյունքի մեջ կազմում է մոտապես 69%։ Ընդհանուր ինչպես կգնահատեք այս ոլորտում առկա վիճակը և արդյոք այս ոլորտի այսքան մեծ տեսակարար կշիռ ունենալը հնայի մեջ կարող է որոշակի ռիսկեր կամ օգուտներ տալ։ Ողջույն, շնորհակալություն հրավերի համար։ Մինչև ձեր հարցին անդրադառնալը կնախընտրեի մի փոքր պատմական ակնարկ կատարել, որպեսզի մենք հասկանանք, թե անկախությունից ի վեր որ հանգրվանում ենք գտնվում։ 90-ականներից հետո, այդ ծանր տարիներից հետո մեր մոտ կառուցապատումը Հայաստանի Հանրապետությունում սկսեց ակտիվանալ կամ գործարկվել 2000-ական թվականներին, և դա մենք համարում ենք կառուցապատման առաջին փուլ, և այդ առաջին փուլը ավարտվեց 2008-10 թվականներին պայմանավորված ավելի շատ այդ համաշխարհային տնտեսական ճգնաժամի և դրա հետևանքներով, որը նաև չանցավ մեր կողքով, ուղղակի ազդեցություն ունեցավ, և 10-ական թվականներին արդեն կարգավորող մարմինները սկսեցին վերլուծել հասկանալու համար, թե ինչն էր պատճառը, որ այդ վատ հետևանքները ունեցանք, վատ այն իմաստով, որ ունեցանք բազմաթիվ չկառուցված, չավարտված շենքեր, խափնված գնորդներ, սնանք ընկերություններ և այլն և այլն։ Եվ ըստ էության երկու ինստիտուտ ներդրվեց այդ ժամանակ, մեկը դա հիմնականում այդ քաղաքացիական օրենսգրքային փոփոխություններն էր, որոնք որ կառուցապատման հատուկ հաշվի համակարգը ներդրվեց, և դրա նպատակը վստահելիության բարձրացումն էր, և արդեն 14-15-ական թվականներին ներդրվեց եկամտահարկի հետ վերադարձի մասին օրենքը, որի նպատակը ավելի շատ տնտեսական խթանիչ ֆունկցիաներ, գործառույթներ, շատերը իհարկե հետագայում սկսեցին բողոքել կամ իրենց ձայնը բարձրացնել, որ այս գործիքը դա սոցիալական չէ, դա արդար չէ, բայց այս սկզբանը հենց նախատեսվածը շինարարության ոլորտի աջակցության համար, այո, սրա նպատակը պարարտանյութ մատակարարելն էր այս ոլորտին, մենք դենց ենք ներկայացնում, և ըստ էության 16-17 թվականից սկսեց թափանիվը պատտվել և շատ լուրջ համանապակում է նաև։ Այո, շատ լուրջ սկսեց արդեն տեմպ հավաքել, իհարկե ընթացքում որոշակի սոցիալական բաղադրիչներ հաղորդվեցին այս օրենքին, դրա արդյունքում սահմանափակվեց այդ 55 միլիոնի շեմը, մեկ բնակարան գնելու շեմը, չնայած ես որպես ազատական մարդ այդքան համաձայն չեմ, կարծում եմ, որ եթե կա գումար, ապա դա ինչքան հնարավոր է պետք է ներդրվի բիզնեսի մեջ, պետք է ներդրվի կառուցապատման մեջ տվյալ դեպքում։ Եվ սկսեց այս պրոգրեսը, դրա արդյունքում արդեն սկսվեց մասշտաբային կառուցապատումը, մասշտաբային կառուցապատման հետևից սկսեցին արդեն մասշտաբային խնդիրները, թե քաղաքաշինական, թե հարկային, թե իրավատնտեսական, այս թե նաև մշակույթի ոլորտին վերաբերող, այսինքն մշակույթային հուշարձաններին կամ այդ միջավայրերին վերաբերող, և իմ կարծիքով ուղղակի պետությունը սկսեց չհասցնել հետևից իր կարգավորիչ գործառույթը իրականացնել։ Սա է ամբողջ այս պատմական փոքր ակնարկը։ Եթե նայենք 2008-9 թվականներին կամ 2000-ականների ամբողջ տնտեսական աճի հիմնական ապահովը շինարարության ոլորտն էր, և այս ոլորտով էր նաև պայմանավորված 2009 թվականի անկումը 14.7
4%-ի շրջանակում։ Այդ ժամանակ ՀՆ-ի մեջ մոտավորապես 23% ունենք շինարարության բաղադրիչ, հիմա 69-ը։ Եվ այս ոլորտ անկում գրանցած 1.5 տնտեսության մակարդակով խնդիր ունեցանք։ Հիմա, երբ որ մենք շինարարության ոլորտը պետական մակարդակով փորձում ենք խթանել, խրախուսել, արդյոք դա նոր ռիսկեր չի ստեղծում։ Կամ եթե երբ որ խոսում ենք եկամտային հարկի այսպես ֆինանսավորման մասին, հա, մոտավորապես այս տարի 100 միլիարդ է կազմում ըստ տարբեր հաշվարկներ։ Միգուցե պետությունը ավելավ այդ 100 միլիարդով բնակարան պատվիրի, ոչ թե տոկոսը սուբսիդիա, նույն կառուցապատողներին ենթադրենք պատվիրի մի քանի աճեն կառուցեն սոցիալապես խոցելի խմբերի համար։ Այդ տարբերակ ինչպես է դիտարկում։ Եկամտարկի հետ վերադարձի օրենքը արդեն իսկ ակնհայտ է եւ ակնհայտ էր ժամանակին, մոտ 2-3 տարի առաջ, երբ որ քննարկվում էր դրա փոփոխությունները, դրա կասեցումը, ասենց ասեմ, արդեն ակնհայտ էր, որ կատարել է, այսինքն տնտեսական այդ խթանիչ գործիքը իր գործը կատարել էր, եւ պետք է նոր ծրագրեր, նոր շունչ, որպեսզի այդ դինամիկան մենք կարողանանք ոչ միայն պահել, այլ նաեւ զարգացնել։ Ձեր ասածը այո, ընդունելի է, բայց դա շատ պարզ հասարակ գործիք է, որը որ ավելի շատ խորհրդային տարիներին էր ստեղ գործում, դրա մեջ կան բազմաթիվ անարդարության ռիսկեր, կոռուպցիոն ռիսկեր, օրինակ ով պետք է լինի սոցիալապես անապահովը, մյուսը։ Ես ավելի շատ հակված եմ դիտարկել այս հարցը այն տեսանկյունից, որ պետությունը պետք է ստեղծի այլ խթանիչ գործիքներ, որպեսզի որոշակի սոցիալական խմբերին պատկանող մարդկանց համար դա պարտադիր չէ սոցիալապես անապահով լինի, դրանք զինծառայողներն են, դրանք, չգիտեմ, ուսուցիչներն են կամ միջին վարձատրություն ստացող մեր քաղաքացիներն են, նրանց հասանելիությունը ապահովի։ Սրա հետ կապված եղել են լուրջ վերլուծություններ մեր կողմից եւ ներկայացվել են ծրագրեր, ընթացքում ես կներկայացնեմ այդ ծրագրերը, ինչի մասին է խոսքը, բայց որպես եկամտարկի հետ վերադարձի գործիքի կասեցում ես համաձայն եմ, որ պետք է կասեցվեր, բայց ոչ այս եղանակով, որովհետև ինքը կընդհատվի 25-ի հունվարի 1-ից Երևան քաղաքում, ֆորմալ Երևան քաղաքը դա ավարտվում է օրինակ Բագրևան փողոցի աչակողմյան հատվածում, եւ մենք տեղափոխվենք կամ արդեն տեղափոխվել են Ավան Արինչ, որը որ էլի Երևանը մերձե, կամ Բագրևանդ, կամ Զովունի, եւ ավելի լուրջ խնդիրներ ենք մենք ստեղ ունենալու, ավելի շատ ենթակառուցվածքային խնդիրներ, որովհետև այդ փոքրիկ գյուղերը, նախկինում բնակավայրերը, նրանք պատրաստ չեն ընդունելու 10 հարկանի բազմաբնակարան շենքերի, թե իրենց ենթակառուցվածքների առումով, ճանապարհների, մի խոսքով, այս ամբողջ առումով ավելի մեծ խնդիր ենք մենք ունենալու։ Մի քանի դիտարկում եւս նշեմ, վերջին ամիսների ընթացքում, ապրիլ, մարտ ամիսների ընթացքում նկատվում է որոշակի նաեւ բնակարանների վաճառքի նվազում, այլ հատկապես Երևան քաղաքում։ Դրան զուգահեռ հետաքրքիր է, որ մենք ունենք որոշակի գնաճ նաեւ Երևան քաղաքում։ Այս երևույթը ինչպես կարելի է բացատրել որպես կառուցապատող, նաև այդ ոլորտի լավագույն գիտակտերից մեկը, եւ նաեւ նշեմ, որ տարբեր գերատեսչություններ, օրինակ մի կենտրոնական բանկի նախագահ ժամանակին հայտարարեց, որ այս ոլորտում ունենք 20% սպեկուլյատիվ գնաճ։ Արդյոք ներկայիս գները արդար են կամ շուկայական են, եւ այս գների պայմաններում հնարավոր է ոլորտը այսպես զարգացնել կամ հնարավորինս մեծ պահանջարկ ավելացնել։ Շատ լավ եւ կարեւոր հարց եք տալիս, բայց ես միշտ շղթում եմ այն մոտեցումը, որ կան որոշակի ճինովնիկների կամ գերատեսչությունների կամ ընդհանրապես հանրային ընկալման մեջ կարծիք, որ կառուցապատման ոլորտում գերշահույթներ են ստանում։ Նախ գերշահույթը տնտեսագիտական տերմին չի առասարա։ Շատ լավ են աշխատում, շատ լավ փող են առնում, եկեք ցենց ավելի մի քիչ ժողովրդական լեզվով ասեմ, չկա նման երևույթ եւ չի կարող լինել, որովհետև նմանատիպ բանասող ուղղակի հաստատում է, որ այստեղ կան մենաշնորներ։ Իրականում այս շուկայում առավել եւս այս պայմաններում շատ ուժեղ մրցակցություն է, եւ բնականաբար մրցակցությունը բերում է այդ գների կարգավորմանը։ Այսօր գների տատանումները հիմնականում պայմանավորված են որոշակի գործոններով, դրանք կորպորատիվ վարկերի տոկոսադրույքների կամ ռեպոյի ընդհանրապես ֆինանսական դրամավարկային քաղաքականության որոշակի փոփոխություններով, լավ, գումարի թանկացմամբ։ Վերջի ամիսներին ճիշտ հակառակ ունենք։ Վերաֆինանսավորման տոկոսադրույքը կենտրոնական բանկը իջեցրեց մինչև 8%, բայց բիզնեսը չի հասնում։ Այո, բիզնեսը չնայած չի կարողանում այդ ծածր տոկոսադրույքներից օգտվել, բանկերը շատ դանդաղ են արձագանքում, դրա մասին է պետք է խոսենք, բայց առհասարակ պարզ գնորդին հետաքրքիր է, այսինքն այս գինը, որ կա շուկայում,
որքան է արդար, հա, ասենք շուկայական էս գինը, եւ որտեղ շատ մարդիկ սպասում են, որ հեսա գինը իջնելու են, նոր իրենց բնակարանը առան։ Եվ կարծում եմ դուք նաեւ այդ մարդկանց պետք է բացատրեք գնագոյացումը ինչպես է լինում։ Եկեք մարդկանց շատ մաչելի բացատրենք, թե գնագոյացումը ինչպես է լինում։ Ոչ փորձառու կառուցապատողները սովորաբար հաշվում են միայն շինարարության գինը, բայց ճիշտ պլանավորման արդյունքում մեր քաղաքացիները պետք է հասկանան, որ կա ֆինանսական ծախս, այսինքն են գումարը, որ ներդրվում է, դա արդեն իրենից որոշակի ծախս է ներկայացնում, կա իրացման ծախս, կա կառավարման ծախս, եթե խոսում ենք պրոֆեսիոնալ կառուցապատման մասին, կա հողի արժեք եւ կա շինարարության արժեք։ Այս 5 հիմնական գործոնները, տարածքի բարեկարգման ծախսերը եւ այլն, այո, այս 5 հիմնական գործոնները, դրանք այդ հիմնական ծախսերի բաղադրիչներն են եւ կա նաեւ արդեն գալիս ենք հարկաբյուջետային քաղաքականությանը, թե ինչպիսի հարկեր են գեներացվում այս գործարքների արդյունքում։ Շատ մեծ փոփոխություն կամ ազդեցություն ունեցավ վերջերս Երևան քաղաքի ավականու կողմից սահմանված այս սակագները։ Սակագներից բացի շատ մեծ ազդեցություն ունեցավ հանրային ծառայություններ մատուցող կազմակերպությունների կողմից։ Ոսկե վերաբերմամբ Թուրքին, հա։ Դե մենակ Թուրք չի, նայեք, սկսեցին սահմանվել բազմաթիվ վճարներ, սկսած երբ որ փողոցը քանդում են եւ միացվում են ինչ որ նոր գոյուղատարի, 1 գծամետրի համար սահմանվեց օրինակ Թուրք 10000 դրամի չափով։ ՋՀ-ի տրամադրման համար սահմանվեց տեղական վճար, շինթույլտվության փոփոխության համար կամ հետո ստացման համար սահմանվեց վճար։ Իհարկե մենք բավականին երկար բանակցեցինք մեր գործընկերների հետ, որոշակի ճշգրտումներ տեղի ունեցան այս ընթացքում, ի նպաստ կառուցապատողների կամ վերջում ի նպաստ սպառողների, ասենց ասեմ, բայց ամեն դեպքում սրանք նոր ծախսեր են, որոնք որ մտան արդեն կառուցապատման բյուջեի։ Շատ էական ազդեցություն ունեցան գազի հոսանքի, ջրի միացման այս վճարների թանկացումները։ Օրինակ 1 բնակարանի հաշվով էլեկտրոէներգիայի միացումը, եթե արժեր 100-ից 120,000 դրամ, միջին ազված այսօր 600-ից 800,000 դրամ է։ Պարոն Սակապետյան, բայց հիմա բնակիչները իրենք են, չէ՞, այդ հարցը լուծում։ Այս վերջին այսպես գնումները, որ անում են, դե կախված է կառուցապատողից, կառուցապատողներ կան գազի միացման, հոսանքի միացման, այս սակագները ընդհանուր հայտարարող գնից դուրս են գանձում։ Դա արդեն մոտեցում է կառուցապատողի կողմից, բայց ամեն դեպքում էական չի, վերջնական սպառողի համար 1 բնակարանի մեջ միայն 600,000-500,000 դրամ թանկացավ էլեկտրոէներգիայի միացման վճարը։ Եթե վերցնենք, առնում եմ 60 քառակուսի մետրանոց բնակարան, ապա մոտավորապես 10-12,000 դրամ իմ մոտ գինը բարձրացավ արդեն այս հանգամանքով պայմանավորված։ Հիմա օրինակ 1 քառակուսի մետրի հաշվով որքան ինքնարժեքը կազմում, օրինակ տարբեր մոտեցումներ կա, որ 700-ից մոտավորապես $900 է կազմում 1 քառակուսին, $700 այսինքն շենքը, $900 իր այսպես շրջակա միջավայրը, այսպես նաև կառուցելու համար, մոտավորապես նման հաշվարկներ ունենք միջին ասված Երևանում, առանց հողի արժեքի, ինքնարժեքի մասին խոսքը։ Եթե մյուս ծախսերն էլ հանենք, զուտ շինարարությունը կապ չունի Երևանի որ հատվածում է, դա մոտավորապես 200,000 դրամ է կազմում, կառուցապատման մասին է խոսքը, բայց այդ 200,000-ը դա արտաքին մակերեսով կառուցապատման, պայմանական կառուցեցինք 10,000 քառակուսի մետր շենք, բայց իրացման ենթակա է արդեն 7000 քառակուսի մետր, այսինքն եթե 30% կորուստն էլ մցնենք, մոտավորապես 260-ից 280,000 դրամ է միայն շինարարության արժեքը։ Այսինքն սա ինչ է ասում, որ նաև մեզ հետևողները հասկանան մոտավորապես ինչքան անցնում շինարարության գինը, եւ երբ որ ձեզ առաջարկ են անում այս կամ այն շենքի գնելը, դուք պետքա նաև դրա ինքնարժեքը մոտավոր պատկերացնեք։ Բնականաբար շատ էժանը բավականին ռիսկային, հա, շատ թանկն է, դու կարող ես այսպես որոշում կայացնել, հա, արժե բնակարան ձեռք բերել եւ այլն։ Այս տարի ավարտվելու է եկամտային հարկի ծրագիրը, եւ եթե մեր Երևան քաղաքում, Երևան քաղաքում ավարտելու է, մարզերում շարունակվելու է, եթե մեր հանրությունը այս տարվա ընթացքում գնումներ չկատարի Երևանում, հա, այլ չի կարողանալու այլևս օգտվել, բայց մենք տեսնում ենք շատ ագրեսիվ շինարարություն, բնակարաններ, շենքեր, որոնց ընդամենը 20-30%-ն այս պահին վաճառված։ Այս խնդիրը ինչպես ենք մենք լուծելու, այսինքն մենք արդյոք չունենք չափի շատ առաջարկ շուկայում, այսինքն սա չի կարող հաջորդ տարի փուչիկի նման ծ տրակի շուկան այսպես։ Նախ մինչև հարցին անդրադառնալը, բուն պատասխանը ներկայացնելը, ուզենամ իրազեկում անել, որ
Երևան քաղաքում հունվարի 1-ից ավարտվում է ծրագիրը, բայց դա չի տարածվում այն ծրագրերի վրա, որոնք որ սկսել էին մինչև օրենքի փոփոխությունը։ Դրանք բազմաթիվ են, այսինքն դեռևս քաղաքացիները կարող են Երևան քաղաքում ձեռք բերել եկամտարկի հետ վերադարձման բնակարաններ, այսինքն մինչև 22 թվականի հուլիսի 1-ը ստացած շինթույլտվությունների մասով շարունակվում է ծրագիրը, նրանից հետո ստացած նա ավարտվում։ Իսկ ինչ վերաբերում է այս գերհագեցվածությանը, այո, գերհագեցված է, այո, մենք ունենք Երևանում գոտիներ, որտեղ որ թեժ հագեցված է, թեժ գերհագեցված է եւ շատ ագրեսիվ մրցակցություն է, եւ իմ պատկերացմամբ, իմ գնահատմամբ կան բազմաթիվ կառուցապատողներ, առավելապես շուկա նոր մտնող կառուցապատողներ, ովքեր որ հաշվի չեն առել այս հանգամանքը եւ ստիպած են լինելու կամ սեփական միջոցների ներդրման չափը ավելացնել, կամ ուղղակի ինքնարժեքից ցածր վաճառեն, որպեսզի կարողանան շինարարությունը սպասարկեն կամ շինարարության ամբողջ ֆինանսավորումը սպասարկեն։ Սա իր հերթին առաջացնում է շատ մեծ ռիսկեր։ Այսինքն մեր գնորդները չպետք է վազեն մի քիչ ավելի էժան կառուցապատողների մոտ բնակարաններ ձեռք բերելու։ Բայց դա կարծում եմ կան խելամիտ առաջարկը, միշտ է մարդը փորձում է էժան ապրանք գնել, հա։ Դուք որպես շինարար փորձում եք էժան շինանյութ գնել, հա, որքան է որ կարող է ռիսկային անել, եւ այս ռիսկերի մասով բնականաբար տարբեր մոտեցումներ կարան լինել։ Դե մենք էլ ենք ունեցել զախողված իրավիճակներ, երբ որ փորձել ենք էժան, ասենք երկաթբետոնյա աշխատանքներ կատարողներ ներգրավենք, բայց հետո հասկացել ենք, որ ուղղակի այդ գնի մեջ հնարավոր չէր իրականացնել, էժան գինը ներկայացվելա որպեսի ուղղակի մուտք գործի շուկա, լավ դեմպինգային որոշակի քաղաքականություն է իրականացրել։ Ամեն դեպքում, եթե գնում են էժան բնակարան համեմատության մեջ, ապա մեր խորհուրդն է, որպեսի այդ կառուցապատման հատուկ հաշվի օրենքի տրամաբանությունը գործի եւ քաղաքացին գոնե թույլ տա ինչ որ պարբերականությամբ շենքի եւ շինարարության պրոգրեսին համապատասխան այդ հատուկ հաշվի միջոցները տնօրինվեն կառուցապատողի կողմից, այլապես այսօր բազմաթիվ են դեպքերը, երբ որ մարդը պայմանական առնում է 100,000 դոլարով բնակարան, 100,000-ն էլ վճարում է կամ 50,000-ը որպես կանխավճար վճարում է, կառուցապատողը հաջորդ օրը ունենալով այդ իրավունքը վերցնում եւ ենթադրաբար ծախսում է կառուցապատման մեջ, եթե բարեխիղճ է, բայց կարող են լինել բազմաթիվ օրինակներ, որ չի ծախսում։ Այսինքն որպես առաջարկ կարող ասենք, որ նպատակահարմար է, որ հատուկ հաշվին գումարը փոխանցվի մաս առ մաս, ոչ թե այսպես ասած քեշ ամբողջական գումարը տրվի կառուցապատողին։ Կամ սառեցվի, եթե կա վստահության խնդիր, սառեցվի պայմանով, որ այդ բնակարանը կհանձնվի այս գումարը։ Սա կարծում եմ ոչակի ռիսկեր կարող է նվազեցնել մարդկանց մոտ, անշուշտ շատ կարևոր է այս առումով։ Ես կուզենամ նաև որպես կառուցապատ պատող խոսենք այս ոլորտի խնդիրների մասին։ Դուք արդեն իսկ խոսեցիք որոշակի այսպես խնդիրներ կա ենթակառուցվածքների մասով եւ այլն։ Պետական քաղաքականության մակարդակով ի՞նչ խնդիրներ եք դուք տեսնում եւ ի՞նչ կարող է պետությունը անել, ինչպես ճիշտ նշեցիք, ոլորտի դինամիկ զարգացումը ապահովելու համար հաջորդ տարիների ընթացքում։ Նայեք, մեր հիմնական կարգավորող օրենսդրությունը կամ օրենքը դա քաղաքաշինության մասին օրենքն է, եթե բոլորտային ենք նայում, ճուղային, բնականաբար քաղաքացիական օրենսդրություն, հարկային օրենսդրություն, սրանք ամբողջը հարակից են եւ լրացնող են։ Եվ քաղաքաշինության մասին օրենքը, երբ որ նայում ենք, ինչ ասում, ասում է ոլորտի քաղաքականությունը իրականացնում է կառավարությունը։ Մենք տեսնում ենք այստեղ, որ պետք է կոլեգիալ, կոլեկտիվ իրականացվի քաղաքականություն։ Հիմա եկենք մի հատ հատկորոշենք, հասկանանք, թե որ մարմիններն են, որոնք որ ընդհանրապես առնչություն ունեն քաղաքաշինության գործունեության։ Բնականաբար, որպես գործադիր իշխանության մարմին, դա քաղաքաշինության կոմիտեն է, որը որ իհարկե ունի կնախարարության կարգավիճակ եւ քաղաքականություն իրականացնող չի, ավելի շատ քաղաքականությունը իմպլեմենտացնող է, կատարող է։ Քաղաքաշինության կոմիտե, ներքին գործերի նախարարության այն ծառայություն, մշակույթի նախարարություն, բնապահպանության նախարարություն, ֆինանսների նախարարություն, որպես ֆինանսական քաղաքական պետեկամուտների կոմիտե, եւ այսպես կարող ենք մենք բազմաթիվ քաղաքաշինական տեսչական մարմին, այսինքն այս բոլորը մի համախմբված մարմինների խումբ է, որոնք որ պետք է իրականացնեն քաղաքականությունը։ Եվ առանձին ունենք համայնք, տվյալ դեպքում, եթե Երևանի մասին ենք խոսում, Երևան կամ ընդհանրապես տեղական ինքնակառավարման մարմիններ։
Հիմա երբ որ մենք նայում ենք յուրաքանչյուրի գործառույթին, ներգերատեսչական առումով յուրաքանչյուրը իր գործը արդար կատարում է։ Յուրաքանչյուրը ձգտում է իր ներգերատեսչական շահը առաջ տանել եւ պաշտպանել ներգերատեսչական շահը։ Բայց մենք չունենք միասնական քաղաքականություն այս համատեղված քաղաքականության մասին։ Առավելի եւս մենք չունենք ռազմավարական որևէ փաստաթուղթ քաղաքաշինության հերանակարների մասին, քաղաքաշինության քաղաքականության մասին։ Քաղաքաշինությունը գյուղատնտեսությունից տարբերվում է նրանով, որ միգուցե պետությունը այս տարի գյուղատնտեսության մեջ հորդորից հորեն ցանեք կամ կարտոֆիլ ցանեք գյուղացուն, որովհետև դրա պահանջարկը լինելու է կամ չի լինելու, կախված բազմաթիվ պատճառներից միտումները ներկայացնում, բայց քաղաքաշինությունը դա այն ոլորտն է, որտեղ որ առնվազն պետք է պետությունը 10 տարվա քաղաքականություն հայտարարի։ Մենք այսօր դա չունենք։ Մենք այս 5 տարվա մեջ կարող եմ ուղղակի ձերքից մատները չի բավարարի թվարկեմ, թե ինչքան ինստիտուցիոնալ փոփոխություններ են եղել, որոնք որ էական ազդեցություն են ունենում այն ձեր ասած մեկ նախագծի վրա։ Այսինքն եթե մի նախագիծ սկսել է 19 թվականին, ավարտում է 24 թվականին, նա տեսել է դոլարի անկում, դոլարի արժևորում, պատերազմ, COVID, այլ չեմ ասում օրենսդրական բազմաթիվ փոփոխություններ, որոնք որ էական ազդեցություններ ունենում կառուցապատման ձեր ասած գնի վրա, չէ՞ որ այդ բիզնեսն էլ վերջը ինքը իր ռիսկերը պետք է ինչ-որ մի ձև կշռադատի։ Հիմա որոշ կառուցապատողը մի քանի հարկ են ավելացնում այդ խնդիրները լուծելու համար։ Հիմա ես խնդիրները չեմ ուզում սենց թվարկեմ, այսինչ մարմնում, այսինչ чиновниկը սենց արեց, ուշ տվեց, տվեց, չտվեց, դրանք անհատական խնդիրներ են, ասոցիացիան փորձում է անհատական խնդիրներին չանդրադառնալ, որով որտեվ ավելի շատ ինստիտուցիոնալ հարցեր ենք մենք բարձրացնում եւ այդ տեսանկյունից այս ռազմավարական փաստաթղթի բացակայությունը հիմք է տալիս պնդելու, որ մենք չգիտենք ուր ենք գնում։ Այո, կառուցում ենք։ Հիմա նույն քաղաքաշինական տեսանկյունից Երևան գլխավոր հատակագից, կետային շենքեր, թե թաղամասային հատվածներ, կենտրոնի կառուցապատում, այնքան բազմաթիվ են խնդիրները, որ բերում են արդեն այդ անորոշությունները բիզնես ռիսկերի։ Սա է։ Պարոն Սակապետյան, դուք ասում եք, ես ուզում եմ ամբողջ այսպես քաղաքականության մասին խոսել, բայց իրականության մեջ այդ քաղաքականությունը պետք է իրականացվի, կատարողը լինի։ Եթե Պաշտոնյան չկատարի, բնականաբար ամենալավագույն քաղաքականությունը կձախողվի, այսինքն։ Իսկ մեզ համար շատ կարևոր նաև կատարողական մակարդակով։ Դուք օրինակ որոշակի այսպես գույքագրում անում եք, որ նախարարությունները, քաղաքապետարանը, համայնքապետարանը ինչ խնդիրներ են օրինակ անում առհասարակ, հա, եւ ներկայացնեք լայն շրջանակներին հանրությանը, բանը, որ մեզ սպիսի խնդիրներ են անում, օրինակ մուտք են կանում շին թույլտվության համար, որը նախատեսված է X, ասենք, ժամանակահատված, ուշ են տալիս կամ այլ խնդիրներ են առաջացում։ Կարծում եմ այս տեղեկատվության պակասը նաև քաղաքականության մշակողները ունեն։ Դուք կարծում եք պետք է այսպես համանափակվեք զուտ քաղաքականության մասով։ Նույն կոնկրետ օրինակները պետք է բացահայտեք, նշեք, թե կուզ որոշ պաշտոնյաներ թո դրանից դուժեն, նկատողություններ ստանան կամ աշխատանքը կորցեն։ Մենք պետք է խոսենք բաց, հստակ եւ հասարակական։ Նայեք, մեր թիրախը երբեք չի եղել ու չկա որևէ պաշտոնյա։ Մեր թիրախը դրանք համակարգերն են։ Խնդիր, այո։ Հիմա ես ձեզ մի հատ ընդհանուր համակարգային թվեր ասեմ, որ դուք պատկերացնեք, ու փոքր տատանումներով կառուցապատման ամբողջ գործընթացը ըստ օրենսդրական կարգավորումների հող առնելուց մինչև բնակարանը հանձնելը ենթադրում է տարբեր գործառույթներ, տարբեր մարմինների հետ, որոնց վերաբերյալ օրենսդրությամբ սահմանված են առավելագույն ժամկետներ։ Սրանց հանրագումարը կազմում է շուրջ 350 օր։ Այսինքն են հող առար, կադաստրում գրանցեցիր, հետո գնացիր ճահա անելու, հետո միջանկյալ փորձակնություն, շրջակա միջավայրի փորձակնություն, շինթույլտվություն, այսինքն հետո ավարտական պրոցեսներ, փոփոխություններ եւ այլ։ Այսօր միջին այդ 350 օրվա փոխարեն կառուցապատողը լավագույն դեպքում դա կարողանում է անցնել 730-ից 750 օրվա ընթացքում։ Այսքան կրկնակի ավել։ Այո, սա այն վիճակագրությունն է, որը որ մենք կարել ենք մեր ասոցիացիայի անդամների շրջանակում իր կատարված հարցումների եւ վերլուծության արդյունքում։ Այսինքն 350 օր առավելագույն ժամկետն է։ Այսինքն գիտեք ինչ, օտարերկրյա ներդնողը երբ որ գալիս է Հայաստան, մենք բազմաթիվ ներդնողներ հենց կորցրեցինք այս ընթացքում, այս պատճառներով, այդ մարդիկ գիտակ են իրենց գործի, իրենց հարցերը տալիս են, ինչքան է տևում ամբողջ գործընթացը օրենսդրությամբ եւ ինչքան է սովորաբար լինում։ Այ հենց առաջին այս պատասխանը լսելուց մարդիկ ուղղակի խուսափում են։
Ես չեմ ասում, որ բոլոր դեպքերում տենց է լինում։ Լինում են բազմաթիվ օբյեկտիվ իրավիճակներ, երբ որ ինչ որ մարմին հապաղում է եւ ինչ որ գործընթացներ ավելի է երկարաձգում։ Միգուցե լրացուցիչ քննարկման անհրաժեշտության պայմաններով, բայց սա համակարգային խնդիր է։ Սրա տակ կան պատասխանատու գերատեսչություններ, սրա տակ կան պատասխանատու մարմիններ, օրենսդրական կարգավորումներ, որոնք շատ դեպքերում ուղղակի չի իրականացվում։ Սա է ամբողջ խնդիրը։ Ես կուզենամ խոսեմ նաև այս ոլորտի հարկային օրենսդրության մասով, վերջի շրջանում նաև որոշակի հարկային փոփոխություններ են նախատեսված, մասնավորապես ավելացված արժեքի հարկի վճարման դեպքում, ինչ կարող է խնդիրներ առաջացնել սա կառուցապատողների համար, եւ գնման պայմանագիրը ստորագրելու պահին արդեն պետք է ստեյության հա նոր առաջարկող նախագծով պետք է ավելացված արժեքի հարցի լուծվի։ Դուք այս խնդիրը ինչպես եք տեսնում եւ ինչ լուծում կառաջարկեք։ Կառավարությունը սա անշուշտ տանում է որոշակի սնանկության գնացող կառուցապատողների հարցը լուծելու, որ ընդ որում կառուցապատողը սնանկանա, այնուամենայնիվ իրեն կարողանան որոշակի հարկեր վերցրած լինեն։ Այո, սա բավականին կոշտ գործիք է, որ միանգամից եկեք վերցնենք այդ գումարները։ Դուք ինչ կառաջարկեք այս խնդիրը լուծելու համար։ Նախ, որպես ես կարողանամ գնահատական տալ, պետք է ձեռքիս տակ լինեն վերլուծությունը, որ կազմակերպություններ կան, որոնք որ սնանկության են գնում, հետո սնանկության վարույթով պետությունը զրկվում է ավելացված արժեքի հարկի կամ ընդհանրապես հարկային եկամուտներ գեներացնելուց։ Այդ վերլուծությունը չկա, ամեն դեպքում ասոցիացիային հասանելի չի եղել, ինչքան ես կարողացել եմ փնտրել, չեմ տեսել։ Դա կարող է մի քանի կազմակերպություններին վերաբերել, այսինքն օրինակ 10 կազմակերպություն սնանկ է հայտարարվել կամ սնանկ է ճանաչվել եւ դրա արդյունքում որոշակի եկամուտներ չեն գեներացվել։ Իհարկե սա մտահոգիչ է հարկային եկամուտների կազմման տեսանկյունից, բայց սա չի կարող բերել ամբողջ հարկային առավելևս ԱՀ-ի փիլիսոփայության փոփոխությանը։ Գիտեք ինչ, նույն տրամաբանությամբ դե եկեք ով որ ուզում է ամառը գա Հայաստան հանգստանալու եւ հունվար ամսին հյուրանոցը ամրագրել որևէ հարթակով եւ կատարելա վճարում, դե եկեք հյուրանոցին ասենք արի ԱՀԴ վճարի։ Գնման իրավունքը դա ամրագրում է, ուղղակի օրենսդրությունը ասել է էսքրո հաշիվ է ստեղծել, ասել է այդ գումարը կտանես կդնես ընդեղ, մինչև շենքը ավարտվի։ Մենք դուրս են գալիս ԱՀ-ի փիլիսոփայությունից, ԱՀ-ի ընդհանրապես տրամաբանությունից, ստեղծում ենք մի հատ արհեստական միջավայր, որը իր հերթին հետո բերելու է բազմաթիվ խնդիրների։ Սա իմ կարծիքով շատ վատ է անդրադառնալու հետագայում կառուցապատման գործունեության վրա։ Ստեղծած ստասոն պետությունը կառուցապատողներից բավականին լուրջ շրջանառություն է նաև վերցնում, հա, որը կարող է ուղղվել զարգացման համար, շենքի կառուցման համար։ Ուղղակի եւ անուղղակի հարկերի մասին հիմա ճիշտին մենք նստենք երկար բարակ խոսենք, բայց այն հարկերը, որոնք որ գործունեությունը վերջում պետք է վճարվի, ապա պետք է վճարվի գործունեության վերջում։ Հիմա շահութահարկը ինչ որ տրամաբանություն դրվել է, չէ՞, կանխավճարների, ինչ որ խրախուսիչ գործիքների եւ այլն եւ այլն, բայց տրամաբանությունը վերջը հաշվետվությունը եւ հաշվարկը ներկայացում է վերջում։ Հիմա մենք այդ փիլիսոփայությունը փոխում ենք, եկեք նույն տրամաբանությամբ ուրեմն շահութահարկն էլ մենք տեղափոխենք, սկզբից վճարենք։ Հիմա քաղաքապետանի մեր գործընկերների հետ մեր բանակցությունը ինչ ուներ, որ եղբայր մարդը դեռևս հողը առել է եւ ուզում է ստանա ճա, ինքը էլ չգիտի քաղաքաշինական ծրագիր կանի թե չէ։ Դու գլխից փող եք ուզում այս մարդուց, միգուցե նա չի անելու։ Դա շատ ծանր ազդեցություն է ունենալու ֆինանսների առումով, ֆինանսական ծախսերի առումով, երբ որ դու գումարը գլխից ասում ես մեր վճարի, անկամ եթե հետո շարունակելու է։ Եկեք տրոհենք, եկեք տնենք վերջում, եկեք ինչ որ այլ գործիքակազմ կիրառենք։ Ինչ օրինակ։ Ուտրմձենգի նոչուստուն է տրամաբանությամբ, ուղղակի մենք մորթում ենք, մենք խեղդում ենք այս համակարգը եւ հաղորդման սկզբում ձեր այդ մատնանշած տնտեսական աճը, ՀՆԱ-ի մեջ կառուցապատման աճը, լոկոմոտիվները ուղղակի իջիքա դառնալու։ Լավ, հասկանալի է, բայց կառավարությունը իր այսպես բյուջետային քաղաքականությունը պետք է իրականացնի։ Մենք պետք է փորձենք նաև գտնենք որոշակի այլընտրանքներ, այս հարցի լուծման։ Դուք առաջարկում եք, որ առասարակ այս մոտեցումը չկիրառի։ Լավ, հարկային ի՞նչ, այսինքն բարեփոխումների կարիք ունի ոլորտը, այսինքն գործող օրենսդրությունը լրիվ նորմալ, այսինքն որևէ խնդիր չունի այս պահին օրենսդրությունը։ Եթե ընդհանուրի մեջ ենք նայում, եկամտարկի հետ վերադարձի օրենքը, ըհը,
դա այն լավագույն գործիքներից մեկն էր, որը որ այս ոլորտում էապես բարելավեց հարկային վարչարությունը։ Բերեմ մի օրինակ, 50 հոգանոց կոլեկտիվ ժամանակին բոլորը աշխատավարձ ստանում էին 100 000 դրամ, մնացածը ծրարով։ Այս օրենքի արդյունքում ծնվեց այդ կոլեկտիվում մեկը, ով որ պետքա տուն առներ, հասկացա, որ իր եկամտային հարկը դա իր գումարն է, գործատուն իրանից վերցնում է, գնաց ստիպեց գործատուին, ասաց իմ աշխատավարձը ճիշտ գրի, գործատուն գրեց այդ աշխատավարձը ճիշտ, ստիպած ուղղելով բոլորինը։ Եվ երբ որ հայտարվում է, որ այսքան աշխատատեղը ավելացել կամ միջին աշխատավարձը վիճակագրական ավելացելը, իհարկե դրա մեջ կա վարչարության արդյունք, դրա մեջ կա օրենսդրական բարելավումների արդյունք, բայց էականը ես ես վստահեցնում եմ, որ այս գործիքի կիրառումն է։ Սա մեկ, այսինքն սա էական ազդեցություն ունեցավ եկամտահարկի եւ ընդհանրապես աշխատողների գրանցման մասով, դրական ազդեցություն։ Եվ իմ հարց ավելի շատ վերաբերում է ոլորտի հարկային օրենսդրության մասով։ Ոլորտին եմ գալիս եւ այս փոփոխությունը նաեւ բերեց, որ ստիպած ցանկացած կառուցապատող ճիշտ է հայտարարում իր վաճառքի գինը։ Այսինքն այլ բան անելու անհրաժեշտություն չկա հարկային ոլորտում այս պահին։ Պետեկամուտների կոմիտեն ունի բավարար գործիքակազմ, հսկելու է ամեն ինչը։ Եվ վարչարարության կամ օրենսդրության բարելավման տեսանկյունից էական փոփոխության գնալու անհրաժեշտություն ես չեմ տեսնում։ Այսինքն նորմալ այս պահին օրենսդրությունը ձեզ ըստ էության, այո, ըստ էության, այո, պետությունն ունի իր գործիքակազմը, շատ հանգիստ կարողանում է վերահսկել եւ այն ռիսկերը, որոնք որ կարող են առաջանալ գների թեր հայտարարագրման կամ հարկային ինչ-որ զերծարությունների, դրանք գրեթե բացառվում են։ Լավ, ես կուզենամ, որ խոսենք մենք նաև գլոբալ այսպես շուկայի մասին, չնայած մենք ունեցանք վերջին տարիների ընթացքում ոլորտի բում, բայց եթե նայում ենք վաճառքի ծավալներին, օտարերկրացիների գնումների թիվը բավականին քիչ է։ Տարեկան կարող է մի քանի 100-ի հասնել լավագույն դեպքում, հիմնականում Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներ են, մեր հայրենակիցները։ Ինչպես անենք, որ նաև կարողանանք այսպես միջազգային շուկա մտցնել մեր կառուցապատողներին, որ ինչպես օրինակ Դուբայի, Վրաստանի կամ այս տարածաշրջանի այլ երկրների կառուցապատողներն են բարբերաբար առաջարկներ ներկայացնում, որ նաև մենք էլ մեր հարևան երկրների մեր կառուցապատողների աշխատանքը կամ շինարարությունը ներկայացնենք։ Կարծես թե այս առումով բավականին պասիվ է։ Ինչպես մտնենք գլոբալ շուկա կամ միջազգային շուկա։ Նայեք, մենք այս պահին կարող ենք որպես պետություն, որպես երկիր ակնկալել գոնե տարածաշրջանում որոշակի դերակատարում ունենալու, չնայած ձեր նշած մեր հարևան երկիրը Վրաստանը արդեն մրցակցում է արևելյան եվրոպական շուկաների հետ, աշխարհագրությունը բավականին Ռումինիայի հետ, Բուլղարիայի հետ, Սերբիայի, Չեռնագորիայի, այսինքն այդ Սևծովյան ավազանի երկրների հետ։ Շատ լավ հարց եք տալիս, ելի գալիս ենք վերադառնում ենք այդ քաղաքականության բացակայությանը, սա իմ կարծիքով առավելապես մեր էկոնոմիկայի նախարարության գործն է։ Եվ մեկ կառուցապատող կամ 50 կառուցապատողների ստեղծված ասոցիացիան չի կարող ուղղակի փորձեր անել նույնիսկ մտնելու այս շուկա, որովհետև սա շատ մեծ շուկա է եւ շատ ագրեսիվ շուկա է։ Ես ուղղակի կարող եմ մի երկու դրվագ ներկայացնել, որ մի քանի փորձեր եղել են, որ պետությունը կառուցապատողներին մղի դեպի պետությունը ունի ցուցահանդեսների մասնակցելու ֆինանսավորման բյուջեներ, տարբեր ծրագրեր ֆինանսավորումա։ Եվ մի երկու փորձ եղել է, բայց դա շատ քիչ է, բավարար չէ, որպեսզի կարողանա պետությունը ներկայացնել իր կառուցապատման պոտենցիալը։ Այսինքն, ստեղ էլի գալիս ենք պետական քաղաքականության բացակայությանը։ Պետությունը պետք է օժանդակի շուկայի, նախ առաջինը առողջացնի շուկան, հետո ասած թվերը բարելավի։ Մենք doing business-ի մեջ այս առումով շատ վատ ցուցանիշներ ունենք եւ գոնե այս առումով պետք է հետաքրքրություն ներկայացնող միջավայր ստեղծի, ներդրումային պատշաճ միջավայր, որովհետեւ Արմենը կամ Սուրենը կամ տեղացի կառուցապատողը, այո, կարող է կառուցել եւ ներկայացնել դրսի շուկային, բայց ավելի շատ մենք դրսի ինվեստորներ ներգրավելու խնդիր ունենք, որոնք որ արդեն լինելով ներդնողներ Հայաստանում, իրենք ստիպված կլինեն կամ իրենք շահագրգռված կլինեն այդ իրենց product-ը ներկայացնելու դրսի շուկայում։ Մենք այսօր չունենք, ցավով եմ ասում, որևէ մեծ միջազգային օտարերկրյան ներդնող կամ խաղացող, լավ, որը որ
մուտք է գործել Հայաստանի հետ։ Այս իրական մտահոգիչ նաև վիճակագրությունն է, 2023 թվականին անշարժ գույքի ոլորտում ներդրումները մոտ 10 անգամ նվազել են 22 թվականի համար։ Դեր ասած, իրոք այդ մտահոգությունը կա, այսինքն Հայաստանի անշարժ գույքի շուկան դարձել է ավելի քիչ գրավիչ։ Բայց միևնույն ժամանակ միջազգային շուկա մոտ գործելու համար մենք պետք է մրցունակ գներ ունենանք։ Դարձյալ վերադառնում ենք մեր հաղորդման սկզբին, հա։ Եթե նայում ենք Վրաստանի օրինակ գներին, հարևան, այսինքն այնտեղ առաջարկում են բնակարաններ 1 սենյականոց 40-50 000 դոլարանոց, պատմում ավելի լավ պայմաններով եւ այլն։ Այսինքն մենք մեր այս գներով կարող ենք այդ շուկաներ մտնել արդյոք։ Սա էլ հարց, այսինքն մարքեթինգից բացի, որ շատ կարևոր, նաեւ գնային քաղաքականությունը պետք է անդրադառնանք։ Մեր գները մրցունակ է արդյոք այդ տեսանկյունից դիտարկել եք։ Սուրեն ջան, գների վրա էական ազդեցությունն է ժամկետները։ Եթե մի քաղաքաշինական ծրագիրը տևում է 30 ամիս, ին ֆինանսական ծախսերը կազմում են շատ ավելի քիչ, քան եթե մի ծրագիրը տևում է 50 ամիս։ Այսինքն առնվազն մեկ ծրագրի իմաստով պայմանական ներդրված 10 միլիոն դոլարը, դա քո սեփական միջոցն է, թե ներգրավված է, թե գնորդին է, դա ծախսերը էապես ավելացնում է։ Այսինքն առաջին գործոնը, որ լոգիստիկ խնդիրներ ունենք, երկաթը թանկ է, չգիտեմ, ցեմենտը, մյուսը, մինչև դրան անդրադառնալը մենք ունենք մի հատ շատ մեծ տնային աշխատանք, որպեսզի կարողանանք ժամկետները կրճատել։ Այսինքն դրա հաշվին կարող ենք ենթադրենք մի 10% չափով ունենանք ծախսերի նվազում, հա, ընդհանուր օրինակի համար։ Շատ լավ, կարևոր կարծում եմ արձանագրում, հա, որին պետք է ուշադրության դարձնել նաև այս ոլորտով զբաղվող պետական պաշտոնյաները, քաղաքականություն մշակողները։ Մենք բացի այս, այսպես միջազգային շուկան մուտք գործելուց, նաև պետք է հաշվի առնենք այս տարածաշրջանի նաև քաղաքական իրավիճակը, արդյոք դա կարող է իր դրական եւ բացասական ազդեցությունը թողել շուկայի վրա։ Օրինակ նույն ռուս-ուկրաինական հակամարտության պայմանավորված Ռուսաստանից Հայաստան տեղափոխված ռելոկանտները բում առաջացրեցին մեր վարձակալության շուկայում, կտրուկ պահանջարկը ավելացավ նաև տների նկատմամբ։ Այսինքն դուք այսպիսի որևէ վերլուծություն ունեք աշխան աշխարհակաղակական այսպես process-ը ինչպես են ազդում Հայաստանի տնտեսության վրա վերջին տարիներին։ Ոչ բնակելի հատվածի մասով մենք ունենք վերլուծություն եւ մեր ընկերության քաղաքականությունը ստանում ենք այդ ուղղությամբ, որ ինչ ազդեցություն կունենա այս պատերազմի ավարտը եւ պատերազմի շարունակությունը բիզնես միջավայրեր ստեղծելու տեսանկյունից։ Եվ այդ տրամաբանության մեջ մեր ընկերությունը շեղվել է որոշակի առումով բնակարանաշինությունից դեպի կոմերցիոն քաղաքաշինություն։ Այսինքն դուք այդտեղ եք հեռանկարտեսում։ Այո, այո, մենք հիմա քիչ-քիչ ոնց որ մտնում ենք այս ոլորտ կամ այս սեգմենտ, մեր առաջին ծրագիրը սկսել ենք արդեն մոտ 1.5-2 տարի առաջ։ Այո, աշխարհակաղակական իրավիճակները կամ փոփոխությունները էական ազդեցություն ունեն, բայց դրանց վրա հույս դնել չի կարելի, այնպես ինչպես Ռուսաստանից որոշակի ներհոսք եղավ, դրա արդյունքում վարձակալության գները բարձրացան, դրա արդյունքում բնակարանի կամ անշարժ գույքի հետ գնման բանաձևը փոխվեց, դրա արդյունքում էլ սպեկուլատիվ սկսեցին գները բարձրացնել, իհարկե հիմա քիչ-քիչ ինքը էլի գնում տեղավորվում է իր նիշայի մեջ, իր չափի մեջ։ Կան գործոններ, որոնք որ ազդում են բացասական իմաստով, այդ թվում նաև դրական իմաստով։ Սրանք համալիր վերլուծության արդյունքներ են, որոնք որ մեր դրսի ինվեստորները հետաքրքրված են շուկա մտնելու, բայց ելի եմ ասում, երբ որ դրսի ինվեստորը գալիս է 50-60 հարցից բաղկացած հարցաշարա տալիս, այդ հարցերի պատասխանները օբյեկտիվ լսելուց հետո ուղղակի հեռանում է։ Շնորհակալություն պարոն Սակապետոյան այսօրվա հանդիպման համար։ Կարծում եմ մեր հայրենակիցները բավականին հարուստ տեղեկատվություն ստացան առկա իրավիճակի խնդիրների մասին։ Այս տեղեկատվությունը ձեզ հնարավորություն կտա կողմնորոշվել շուկայում ճիշտ որոշումներ կայացնել։ Հաճախ է հնչում հարցեր, երբ գնում կատարել, ինչպես անել, ումից գնել։ Այս հարցերի պատասխանները կարծում եմ դուք ստացաք, կարող եք նաև այս հարցերի մասին ավելի մանրամասն տեղեկանալ ասոցիացիայի նաև կայք էջից, նրանք հաճախակի այս թեմաներով քննարկումներ են կազմակերպում։ Եվ նման թեմաներով քննարկումներ մենք եւս ունենալու ենք մոտակա ժամանակաշրջանում։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ։